Բոլորիս համար հայտնի է, որ այսօր հանգստյան օր է եւ դատախազության շենքում այս պահին մարդ չկա։ Բայց համոզված եղեք, աշխատանքային օրերին եւս այս շենքում քիչ մարդ կա։ Հավատացեք, եղեք, որովհետեւ վերջին հաշվով բոլորս հասկանում ենք, որ այս իշխանությունները, որոնք ապրում են իրենց հոգեվարքի մեջ, վերջին օրերը ձգելու համար պահում են մեր գործընկերներին բանտերում։ Մենք հավաքվել ենք իհարկե Աշոտ Մինասյանի պաշտպանության տեսանկյունից, բայց մենք սատարենք կանգնում բոլոր մեր գործընկերներին՝ Արուշ Արուշանյանին, մյուս գործընկերների անունները, որոնց չեմ հիշում, Գառնիկ Իսագուլյանին եւ մյուսներին։ Մենք բոլորի համար ենք այստեղ հավաքվել եւ մեր պահանջն է, պահանջը ոչ խնդրանքը, պահանջն է դատախազությունից, որ վերջին հաշվով շրջվեն դեպի ժողովուրդ, շրջվեն դեպի իրավունք եւ օրինականություն։ Հակառակ դեպքում հոգեվարքի մեջ ապրող այս իշխանությունները ունեն ընդամենը 1-2 կամակատարներ։ Դրանք դատախարությունն է, ոստիկանությունն է եւ իրավապահ մյուս մարմինները։ Նրանց մենք միշտ կոչ ենք արել, վերջին հաշվով դուք պետք է կարողանաք մարդկային արժեքները գնահատել եւ կանգնել օրենքի ու իրավունքի շուրջ։ Սակայն պարոնայք ոստիկաններ, որ դուք այսօր հավաքվել եք, հարգելով ձեզ որպես երկրի ջերմ ներկրում, ձեզ եւս կոչ ենք անում, տղաներ, բավական է, բավական է կատարեք այս ապիկար իշխանությունների հրամանները։ Դուք լավ պետք է հասկանաք, որ սրանք ոչ թե անգրագետ եւ ապիկար են, այլ սրանք պլանավորված եկան երկիրը կործանելու համար։ Սկզբից հարձակվեցին եկեղեցու վրա, հայ գրականության, պատմության, գլխատեսին բանակը, վարկաբեկեցին, հանուն նրա, որ հասնեն իրենց վերջնական նպատակին, իսկ վերջնական նպատակը նրանց լինել Թուրքի կամակատար։ Մենք օրերով ու օրերով ամեն օր սահման ենք հանձնում, ամեն օր մեր զինվորները կրակի բերան կանգնած փորձում են պաշտպանել, բայց մեր զինվորներին ևս դեր չեն կանգնում։ Սահմանները ոչ մի կանոնակարգում այս պահին չունի, թուրքը քայլելով է մոտենում մեր դիրքերին։ Վերջին հաշվով մենք պետք է հասկանանք, որ օր առաջ պետք է ազատվել այս իշխանությունից։ Հարգելի հայրենակիցներ, ես նաև ներկայացնում եմ Փայստազորի սպաների շարժումը։ Մեր շարժման համակիրները արդեն ավելացել են 1 տասնյակից ավելի։ Մեր բոլորիս նպատակը առաջնային 1 հարց է՝ օր առաջ վռնդել այս իշխանություններին։ Եվ ես համոզված եմ, որ այս գալիք տարի 10 աստված երամսյակը չի հասնի, և մենք կազատվենք սրանցից։